Ողջույն, Civilnet-ի եթերում շաբաթվա կես լուրերի ապատեղեկատվական թեզերի ամփոփումն է։ Այս շաբաթ ակտուալ էր Տիգրանաշերնի թեման։ Հիշեցնեմ, դա ադրբեջանական նախկին անկլավն էր, որ այժմ ներառված է Արարատի մարզում։ Թեման շատ արագ դարձավ մամուլի ու սոցիալական ցանցերի քննարկման առարկա, այն բանից հետո, երբ Պանարամա ԵՄ-ը գրեց, թե կառավարության կայքում տեղադրված համայնքների խոշորացման ծրագրում Տիգրանաշերնի համայնքի անունը որևէ փնջում ներառված չէ։ Կարող ենք ենթադրել, որ Հայաստանի իշխանություններն արդեն կայացրել են թաքուն որոշում Արարատի մարզի այդ գյուղն Ադրբեջանին հանձնելու մասին, եզրակացրել էր Պանարամա ԵՄ-ը։ Ավելի ուշ հենց Պանարամա ԵՄ-ն էլ հրապարակեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության արձագանքը իր հրապարակման վերաբերյալ։ Համապատասխան վարչությունից հայտնել էին, Տիգրանաշեն գյուղը համարվում է Պարույր Սևակ համայնքի կազմում ընդգրկված բնակավայր։ Համապատասխան օրենքի ընդունման հիմնավորման մեջ թվարկվում են միավորվող համայնքների կազմում ընդգրկվող համայնքները, ոչ թե բնակավայրերը։ Այսինքն, խոսքը համայնքների, այլ ոչ թե բնակավայրերի միավորման մասին է, իսկ Տիգրանաշենն իր կարգավիճակով բնակավայր է, այլ ոչ թե համայնք։ Թեմային անդրադարձել է նաև փաստերի ստուգման հարթակը և մատնանշել վարչատարածքային բաժանման մասին օրենքը, որի համաձայն ձևակերպվում է, որ Տիգրանաշեն գյուղը չունի առանձին համայնքի կարգավիճակ, այլ որպես բնակավայր ներառված է մարզի Պարույր Սևակ համայնքի կազմում։ Չնայած պարզաբանումներին ու հերքումներին, դավադրությունների տեսությունները նոր թափ ստացան, երբ հայտնի դարձավ, որ հրաժարականի դիմում է ներկայացրել Արարատի մարզպետ Ռազմիկ Թևոնյանը։ Շատերը դա կապեցին Տիգրանաշենի այսպես կոչված հանձնման հետ։ Մարզպետը ստիպված եղավ անգամ պարզաբանման հանդես գալ։ Նա մասնավորապես գրել էր. «Մամուլում սոցիալական տարբեր հարթակներում առաջ են քաշվում տարբեր վարկածներ Տիգրանաշենի հանձնման մասին, ինչն էլ իբր հրաժարականիս առիթ է դարձել»։ Պաշտոնապես հայտարում եմ, Տիգրանաշենի հանձնման հետ կապված լուրերը մտածածին են։ Նման բան երբևէ չի քննարկվել և չի քննարկվի։ Խնդրում եմ զերծ մնալ կեղծ և անհիմն շահարկումներից։ Հատկանշական է, որ մարզպետի այս պարզաբանումից հետո անգամ սոցիալական ցանցերում դավադրությունների տեսությունների շրջանառումը շարունակվում էր։ COVID-19-ով վարակակիրների թիվը Հայաստանում շարունակում է աճել։ Վիրուսի դեմ պայքարելու համար կառավարությունը նոր որոշում է կայացրել, որի համաձայն որոշ ոլորտների աշխատակիցներ պարտավոր են պատվաստվել կամ երկու շաբաթը մեկ անգամ ՊՇՌ տեստ հանձնել։ Կառավարության այս որոշումը դժգոհությունների պատճառ դարձավ, ոմանք բողոքի ակցիաներ կազմակերպեցին, իսկ Փաստաբանների պալատի նախագահ Արա Զորաբյանը երկու հրապարակման հանդես եկավ, որտեղ որոշ թեզեր առաջ քաշեց պատվաստումների և COVID-ի մասին։ Մեդիա ԵՄ-ի փաստերի ստուգման թիմն է անդրադարձել Արա Զորաբյանի պնդումներին։ Մասնավորապես դրանցից մեկը, թե կորոնավիրուսը արհեստածին վիրուս է և ստեղծվել է ինչ-որ հատուկ գաղտնի նպատակով։ Փաստեր ստուգողները մեջբերել են գիտնականների հետազոտություններն այն մասին, որ վիրուսը իսկապես բնական ծագում ունի։ Ավելին, նրանք մեջբերել են նաև ԱՄՆ հետախուզությունների բյուրոյի ուսումնասիրությունը և արձանագրել, չկա այդպիսի բան։ Արա Զորաբյանը նաև հայտարել էր, թե պատվաստանյութերը անհրաժեշտ փորձարկումները չեն անցել, դրա համար անհրաժեշտ է առնվազն 5 տարի։ Մեդիա ԵՄ-ը ի պատասխան պնդում է. Հայաստանում օգտագործվող բոլոր պատվաստանյութերը անցել են առողջապահության համաշխարհային կազմակերպության և ԱՄՆ սննդի և դեղորայքի վարչության հավաստագրումը։ Դրանք անցել են բոլոր համապատասխան փորձարկումները, ինչը միջազգայնորեն հաստատված է և կարելի է տեսնել համապատասխան հղումներով։ Հանուն արդարության պետք է փաստենք, որ COVID-19-ի մասին ապատեղեկատվությունը միայն Հայաստանում չէ, որ շրջանառվում է։ Օրերս Facebook-ը հրապարակեց 2021 թվականի երկրորդ եռամսյակում առավել շատ դիտված նյութերի հղումների իր զեկույցը։ Զեկույցից պարզ է դարձնում, որ Ամերիկայում ամենաշատ դիտումներ ստացվել է մի հոդված, որը բժշկի մասին է։ Հրապարակման մեջ նշվում է, որ բժիշկը մահացել է COVID-19-ի դեմ պատվաստվելուց երկու շաբաթ անց։ Լուրի հեղինակը օրեր անց փոփոխություն է կատարել և նշել, որ մահը հավանաբար վրա է հասել ոչ պատվաստանյութի հետևանքով։ Այնուամենայնիվ, այս կեղծ կամ սխալ տեղեկատվությունը շուրջ 54 միլիոն դիտում է ստացել Ամերիկայի տարածքում։ Ընդ որում փորձը ցույց է տալիս, որ ապատեղեկատվության հերքումները երբեք այդքան դիտում չեն ստանում, որքան ինքը կեղծ լուրը։ Թերևս այստեղ զարմանալի ոչինչ չկա։ Մարդիկ սիրում են տարածել սարսափազդ ու զարմանալի ահասարսուղ պատմություններ, իսկ հետո տարածել ինֆորմացիան այն մասին, որ իրենք սխալվել են, ոչ մեկին հաճելի չէ։ Իսկ չսխալվելու բաղադրատոմսը մեկն է՝ մի շտապեք, մի տարածեք սարսափեցնող, զգայական, ահասարսուղ պատմություններ, իսկ ուրտեղը մոլորության մեջ մի գցեք ինքներդ ձեզ և ձեր մտերիմներին։